Եթերում տարբեր կարծիքներ Աննա Դանիելյանի հետ հաղորդման հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններում հաղթած քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը հաշտեցման ձեռք է մեկնում բոլոր այն քաղաքական ուժերին, որոնք չեն անցել խորհրդարան, բայց պատրաստ են երկխոսելու։ Միևնույն ժամանակ Փաշինյանը նշում է, որ սա կասկածի տակ չի դնելու ժողովրդի կողմից իրենց տրված պողպատե մանդատի իրագործումը և երկրում օրենքի և իրավունքի դիկտատուրայի հաստատումը։ Այսօր տաղավարում մեր քննարկման մասնակիցներն են լինելու երկու ուժի ներկայացուցիչ, որոնցից մեկը ընդունել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման հրավերը, մյուսը ոչ։ Նրանք են Անի Խաչատրյանը, Հանրապետություն կուսակցության անդամ, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, և ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Հայկ Մարտիրոսյանը, բարև ձեզ։ Բանավեճի կանոնը հետևյալն է, մեկ ընդհանուր հարց առաջին փուլում կտրվի ձեզ, խնդրում եմ պատասխանեք այդ հարցին, այնուհետև երկրորդ փուլում ազատ բանավեճն է, հանգիստ կարող եք բանավիճել և վերջում, եթե ցանկություն կունենաք և նաև հարցադրում եմ միմյանց, դուք կարող եք օգտվել այդ իրավունքից և այսպես ինչպես է գնահատում Փաշինյանի քաղաքական ուժերին հաշտեցման օրակարգ առաջարկելը, նրա այդ օրակարգը։ Մենք մեր գնահատականը տվել ենք հենց հանդիպումով, կարծում եմ, և հանդիպման ընթացքում մեր քաղաքական ուժի ղեկավարը շեշտեց, որ ոչ միայն խորհրդարանական ուժերի հետ է պետք սկսել այս հաշտեցումը, այլ նաև փորձել խորհրդարանում գտնել այդ հաշտեցման եզրերը և աշխատել հանրապետության, իսկ Փաշինյանը նաև ասել է, որ նախատեսվում է ձևավորել խումբ, ժամանակ առ ժամանակ լինի այսպիսի հանդիպումներ արտախորհրդարանական ուժերի հետ և լսվի առաջարկներն ու կարծիքները, ինչը շատ կարևոր է երկրի համար, որտեղ արտախորհրդանական ուժերը տարիներ շարունակ ավելի անտեսված են եղել մեծ մասը, հա, կարելի ասել, և սա շատ կարևոր է, որ հնարավորություն կա արտախորհրդանական ուժերի առաջարկները պետության կերտման, զարգացման, շինարարության, հա, գործում լսի նաև կառավարությունը, բանավեճերը նաև շատ օգուտ կտան, հա, այդ ուժերի հանդիպումների ընթացքում, ինչը շատ դրական ենք մենք վերաբերվում ինչին։ Պարզ ասած, ընդունել եք Փաշինյանի մեկնած ձեռքը։ Այո։ Խնդրեմ։ Բևեռը գտնում է, որ հաշտվում են գշտված կողմերը, երբ կան հաշտության հիմքեր։ Այստեղ հաշտության հիմքեր չկան և դրանք այլևս չեն կարող լինել, որովհետև Բևեռը գտնում է, որ տեղի է ունեցել մի բան հայրենիքի հանձնում, հսկայական քանակությամբ զոհեր, և դեռևս տեղի է ունենալու մեկ այլ բան դելիմիտացիայի և դեմարկացիայի գծով, որը դարձնում է որևէ երկխոսություն իշխող ուժի հետ անհնար և անիմաստ։ Բևեռը գտնում է, որ այս հանդիպումը արտախորհրդարանական ուժերի հետ զուտ սեփական կարգավիճակը լեգիտիմացնելու փորձ է, և պետք չի ասել, որ ընտրությունները ցույց տվեցին, որ իշխանությունը լեգիտիմ է կամ լեգիտիմություն ստացավ, դրանք ոչինչ էլ ցույց չտվեցին, և Բևեռը գտնում է, որ չպետք է մասնակից դառնա մի թատրոնի, որը լիովին անարդյունք է լինելու, որտեղ գլխավոր դերակատարը, որը փորձում է օգտագործել արտախորհրդարանական ուժերին, կառավարվում է Կրեմլից, և մեծ հաշվով հայրենիքին վերաբերող խոշոր հարցերում որևէ հարց ինքնուրույն չի որոշում և ինքնուրույն չի էլ որոշելու։ Այս համատեքստում Բևեռը մերժել է հանդիպումը, մերժում է որևէ համագործակցություն և շարունակելու է մերժել։ Ընդհանուր մենք տեղափոխվենք այսպես սահուն մի անգամից բանավեճի փուլ։ Տեսեք, որակում կա, որ սա թատրոն է, որին մասնակից են լինում որոշակի ուժեր, արտախորհրդանական ուժեր, արդյոք դիտարկման հետ դուք համաձայն եք, և եզրեր արդյոք չպետք է գտնել արդեն նոր ձևավորվող ձևակերպմանը մասամբ այն հատվածին, որ իշխանությունը, հա, ուղղորդված Կրեմլի, հա, հետ է համագործակցում, աշխատում, այդ մասին չեմ կարող առարկել, այո, մենք բազմիցս ասել ենք, որ թե գործող իշխանությունը, թե այսօր ազգային ժողովում, ազգային ժողով անցած մյուս երկու ուժերը, բոլորը Կրեմլի շահերը պաշտպանող քաղաքական ուժեր են, և դրա համար էինք մենք անընդհատ ասում, որ ազգային ժողովում շատ կարևոր է այլ քաղաքական ուղղվածության ուժ։ Իսկ ինչ վերաբերվում է թատրոնային մասին, չեմ կարող ասել, թե պարոն Փաշինյանն ինչ է մտածում, բայց համենայն դեպս այն ինչ, եթե իրոք այն ինչ ձևաչափով ներկայացված է, դա այդպես է, ինքը նորից եմ ասում, շատ կարևոր է։ Պարոն Մարտիրոսյան, մեղադրում եք կարծես թե իշխանություններին, որ նրանց հետ չի կարելի գնալ երկխոսության և միևնույն ժամանակ հաշտեցման եզրը չգտնել, բա ինչ եք առաջարկում այս միջավայրի, այս լիցքաթափված
լիցքավորված միջավայրի լիցքաթափման համար։ Լիցքաթափումը պետք է լինի բնական, ոչ թե արհեստական, նախ ասեմ, այդ մարդը երբեք որևէ մեկի կարծիքը հաշվի չի առել։ Հիմա փաստացի հաշվի է ուզում առնել։ Ասում եմ, ես թատրոն եմ անում, դուք ասում եք ուզում է փաստացի հաշվի առնել, ինչ գիտեք, որ փաստացի ուզում է հաշվի առնել։ Դուք նրա մտադրություններին տեղյակ եք, նրա ամբողջ գործունեությանը հետևել եք։ Մենք հետևել ենք որևէ խոստում չի պահել, որևէ ճիշտ խոսք երբևէ առանց բացառության չի արտասանել։ Որևէ մեկին երբևէ հաշվի չի առել։ Ինչի մասն է խոսքը, գնալ մասնակցել ինչի համար։ Եթե կան, ինչու են մասնակցում, ինչու եք մասնակցում, ինչու եք այդ գործընթացի մասին հարցնել, կոնկրետ իրենց պարագայում կարծում եմ, դուք ունեք այսօր բանավեճի մասնակից, հարցը ուղեք նրան, ինչու են մասնակցում։ Ինչ չի հետաքրքրում իրենք ինչու են մասնակցում։ Անձնական մտերմություն մենք ունենք քաղաքական գրեթե բոլոր ուժերի հետ։ Մենք ձեր հետ չենք կարող ունենալ, որովհետև ձեր շարքերում կան քաղաքական ուժեր, որոնց հետ միանշանակ չենք կարող, որովհետև մենք իրենց նույնացնում մենք հոկտեմբերի 27-ի հետ, այսինքն Նարի Հունանյանենց կազմակերպության նմանացնելով, եւ մենք այո լրիվ լուրջ եմ ասում, եւ այո մենք չենք կարող ունենալ։ Դուք անընդհատ ասում եք, որ դուք արևմտյան արժեքներ կրող քաղաքական ուժ եք, բայց ես չգիտեմ այն արևմտյան արժեքներ կրող մի պետություն, որը մարդու իրավունքների դեմ է գնում եւ սպանություններին ու նմանատիպ այլ քայլերի արած ուժերին համարում է ժողովրդավարական ու արևմտյան արժեքները կրող։ Ուրեմն որևէ մեկը սպանություններ չի կատարել։ Չէ, բայց եղել է ձեր պատասխանեմ։ Եվ եթե դուք նույնացնում եք հոկտեմբերի 27-ի հետ, ապա ես ուղղակի ցավում եմ ձեր համար, ասեմ հետևյալը։ Նախ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիական Հանրապետությունը, Իտալիան, Եվրամիության բոլոր երկրները, ամբողջ առաջադեմ աշխարհը սատարել է այնպիսի ապստամբություններ բռնատիրությունների դեմ, ինչպիսիք տեղ են ունեցել Լիբիայում, Եգիպտոսում, միանշանակ Հայաստանը եղել է զեզով խաբեց, եղել ենք եւ շարունակում ենք մնալ։ Դուք համարում եք, որ Սերժ Սարգսյանի օրոք Հայաստանը բռնատիրություն չի եղել կամ Ռոբերտ Քոչյանի օրոք չի եղել։ Ես չէ, որ պետք է համարեմ։ Դե դուք ինչպես եք համարում։ Եթե դուք ասում եք, որ ոչ չի եղել, ուրեմն համարում եք, որ չի եղել։ Ես գտնում եմ, որ եղել է եւ կարծում եմ այս ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը գտնում է, որ եղել է եւ շարունակում է լինել, հիմա շարունակում է լինել թավշյա պատերազմ։ Ես հասկանում եմ, որ նա ձեր սիրելի պերսոնաժներից է, բայց պետք չի անընդհատ ցիտել մեր սիրելի։ Ինչ Ժիրայր Սեֆիլյանի ընկեր, դուք ապացույցներ ունեք, որ Ժիրայր Սեֆիլյանը իմ այստեղ կերտո պրոպագանդա է կանում։ Դա նույնիսկ իրենք են ասել, որ իրենք ժամանակին ընկերներ են եղել։ Ո՞վ է ասել։ Իրենք ժամանակին ընկերներ են եղել։ Ժիրայր Սեֆիլյանը Նայիրի Հունանյանի հետ երբևէ ընկեր չի եղել, ես դա ձեզ հայտարարում եմ պաշտոնապես։ 1. Երկրորդ հերթին Նայիրի Հունանյանը եղել է դաշնակցության անդամ, եւ գնացեք դաշնակցականներին հարցրեք, գնացեք հարցրեք այն մարդկանց, ովքեր այսօր չեն բացահայտում մինչև այսօր հոկտեմբերի 27-ը, ընդ որում ձեր կուսակցության առաջնորդի մտերիմ ընկերը վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 տարի իշխանության է եւ չի բացահայտել։ Այնպես որ այդ Նայիրի Հունանյանին, որ սարքել են տարբեր կուսակցություններ խաղակարդ, այդ հանցագործին թողեք մի կողմ, մենք խոսում ենք առավել բարձր մայցերյաներից եւ առավել բարձր աշխատացումներից։ Ես ասում եմ, ընկերության տարբերության ու մասին ասացի, որ չի կարող։ Չէ, դուք հիմա այստեղ ձեր պարտանքները կանու մեկապարանոց, հուսալով որ ժողովրդը կլսի եւ կհասկանա։ Դուք ասացիք մենք ընկերներ չենք, ես ասացի այո, մենք ընկերներ չենք։ Փարքաստով որ մենք ընկերներ չենք, բայց դուք ընկեր եք Նիկոլ Փաշինյանի հետ, մենք ընկեր ենք բոլորի հետ, մենք ասել ենք, որ մենք ընկեր ենք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, մի դաշինքում ենք եղել, մենք ընկեր ենք հանրապետական կուսակցության հետ, մենք ընկեր ենք բոլոր գրեթե քաղաքական ուժերի մեջ հետ բացառությամբ 1-2 որքան խիստ բացասական ուշ կա, որը քանդել է Հայաստանը, դուք իրենց հետ ընկերներ եք։ Որովհետև մենք ընկերական հարաբերությունները երբեք չենք բերում քաղաքական օրակարգ, եւ մենք դուք հենց դա եք արել։ Ընկերական հարաբերություններում ինձ թվում է Արամ Սարգսյանի ընկերությունը Նիկոլ Փաշինյանի հետ պրոյեկտվում է ձեր քաղաքական գծի վրա, ձեր ամբողջ ընթացքի վրա, այստեղ վիճելու թեմա չկա։ Կրկնեմ, որ ուղակի հարցը հստակեցնելու համար ՊՊՑ գնդի օպերացիան դա եղել է ապստամբություն եւ պատական չի, որ Միացյալ Նահանգները, որը առաջին հնարավորության դեպքում ցանկացած ահաբեկչական գործողություն որակում է ահաբեկչական, չի որակել ահաբեկչություն։ Ռուսաստանի Դաշնությունն անգամ, որը այդքան հակառակորդ է Բևեռին եւ դրա նախորդ կամ դրա մեջ ներառված սասնացարեր կուսակցությանը, չի հայտարարել դա ահաբեկչական կազմակերպություն եւ ահաբեկչական ակտ։ Դա չի հայտարարել նաեւ Սերժ Սարգսյանի ռեժիմը եւ անգամ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը, որոնք մեղադրանքներ չեն ներկայացրած այդ ուժերը,
Նիկոլ Փաշինյանի շնորհիվ են ազատության մեջ հայտնվել։ Ազատ տերյակ չէք, որ նրանք դատվել են եւ հիմա գնալու են նստեն բանտերում, եւ Նիկոլ Փաշինյանի դատախազներն են հայտնվել։ Ամենայն դեպս այս ամբողջ ընթացքում որևէ մեկը ոչ, այլ Նիկոլ Փաշինյանի շնորհիվ ես ավարտեմ ազատության։ Սուտ է, այդպեսի բան չկա, ես չեմ, իրոպե մեղադրանք եմ հնչում, ես ուղղակի ավարտեմ եւ անցնենք։ Չէ, սխալ, շատ սխալ փաստ եք ասում, որը փաշի, որը սուտ եւ կեղծիկ է։ Նիկոլ Փաշինյանի շնորհիվ չեն ազատվել, ազատվել են չհեղափոխության շնորհիվ, որում մասնակցել ենք մենք, մասնավորապես ես, եւ հանրային ճշմարտական տակ Նիկոլ Փաշինյանը չէր կարող ժամանակավորապես չազատել այդ մարդկանց, ՊՊՑ գնդի օպերացիայի մասնակիցներին, որոնց հետագայում պահեց բանտերում, դատապարտեց երկարաժամկետ բանտարկությունների, օրինակ Վարուժան Ավետիսյանը դատապարտվեց 9 տարվա բանտարկության, հիմա գնալու է 7 տարի նստելու։ Ազգանունը լավ չեմ հիշում, ՊՊՑ, Վիլյանը, Պավլիկ ազգանունների հետ Պավլիկ։ Մենք կարծում ենք, որ այդ մարդիկ ինչի են ձեզ մեղադրում, տարբեր այդ մարդիկ ամենաշատ ձեր կողմից։ Արմեն Վիլյանը մեղադրվում էր սպանության մեջ եւ մենք հավատացած ենք, որ նրանց հետ աշխատել է իշխանությունը եւ նրանք գնացել են գործարքի։ Արմեն Վիլյանը այդ թիմում իմ ճանաչած ամենաազնիվ մարդկանցից մեկն է, որին ճանաչում եմ 2000-ական թվականներից անհավատներից։ Խաստորեն բոլորը ձեր համար ազնիվ չեն, բացի շատ քանի օրինակ։ Վիլյանը բոլորը չէ, բոլորը ուրիշ մարդիկ են։ Պավլիկ, Պավլիկ Մանուկյանը նույնպես, հա, ձեզ տարբեր մեղադրանքներ առաջացրու։ Մենք կարծում ենք, դե թող առաջարկի Պավլիկ Մանուկյանը ինձ գործնել։ Շատ հասկանալի է, բայց եկեք անդրադառնանք բուն խնդրին։ Օխպատե հեղափոխություն է անելու Նիկոլ Փաշինյանը, ասում է, որ նման մանդատ է ստացել, եւ զուգահեռաբար նա հաշտեցման ձեռք է մեկնում քաղաքական դաշտում այն ուժերին, ովքեր ուզում են այդ պարզած ձեռքը բռնել։ Սրանք զուգահեռ հնարավոր է իրականացնել։ Այո, հնարավոր է։ Ոնց։ Հնարավոր է այդ ամեն ինչը ուղիղ իմաստով պետք չէ հասկանալ, այդ ամեն ինչը ես կարծում եմ, ես լիահույս եմ, որ այդպես կլինի իհարկե, հնարավոր է, թե կանի Նիկոլ Փաշինյանը, դա կարող է ասել Նիկոլ Փաշինյանը, հնարավոր է դատական համակարգի փոփոխությամբ, հնարավոր է տարբեր, հա, տեսակի այդ նմանատիպ օրենս խախտումների դեմը կանխելու, փոփոխությունների, նախկին ռեժիմից մնացած ընտրակեղծարարներին համապատասխան տեղը ցույց տալու, այդ ամեն ինչը փոփոխություն, նրանց, ովքեր որ ձեռքը չեն սեղմելու Փաշինյանին, այդտեղ ձեռք սեղմելու համար հուսամ, լիահույս եմ, որ դրա համար չի աշխատելու վրեժխնդիր լինելու համար, այլ դա լրիվ օրենքի սահմանում է աշխատելու, եւ նորից եմ ասում, թե դատական համակարգի փոփոխություններով ու ընտրակեղծարարների դեմ առնելով, որի արդյունքում այսօր 200 000 եւ ավելի ձայն հավաքած քաղաքական ուժեր են անցել ազգային ժողով։ Ինչ է նշանակում պողպատե մանդատ, ինչ մանդատ էր ստացել առաջին, ով է ասում, որ Թավշյա մանդատ էր ստացել։ Անարյուն հեղափոխությանը մասնակից չեք եղել։ Հիմա Արյուն է անելու։ Դուք ասում եք պողպատե հեղափոխություն։ Ես ասում եմ, ինչ էր նախորդը, ես ասում եմ Թավշյա։ Դուք եք ասում, ցիտում եք, ասում եք պողպատե մանդատ, ուզում եմ հասկանալ ինչ է նշանակում պողպատե մանդատ եւ ինչ մանդատեր են արդյունք։ Օրենքի եւ իրավունքի դիկտատուրա, ավելի պարզ ասած։ Դիկտատուրան ցանկացած պարագայում վատ բան է, օրենքի եւ իրավունքի դիկտատուրա բնորոշումից օգտվում են դիկտատորները, որոնք թաքցնում են իրենց դիկտատորական մղումները օրենքի եւ իրավունքի բարերը ավելացնելով։ Իրականում մանդատ ուներ 2018 թվականին, շատ ավելի մեծ եւ լուրջ մանդատ ուներ, մսխեց, ոչնչացրեց, ամեն ինչ արեց Մոսկվայի թելադրանքով Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին բերելու իշխանության։ Ընտրությունները մի քանի օր են ավարտել, համաձայն չեք, նորից չստացավ Փաշինյանը։ Իրոք, նորիցի մասին ես կխոսեմ, ես խոսում եմ նախկինի մասին, այնինչ արդեն արել է, շատ վատ է, որ նորից ստացավ։ 3 տարի մսխեց, ոչինչ չարեց, երբ ուներ պողպատե եւ չգիտեմ երկաթե եւ բրոնզե մանդատ, ինչ մանդատ ասես ուներ, ոչինչ չարեց, ընդհակառակը Մոսկվայի հրահանգով Ռոբերտ Քոչարյանի կարիերան վերա կենթանացրեց, հիմա ինչ է անելու, ինչ է նշանակում պողպատե մանդատ եւ անելու է փոփոխություններ հանկարծ պատերազմից հետո ջախջախված երկրում պողպատե բաներ է անելու։ Այդ դատարկ Քոչարյանը ինչ է անելու, չլսեցիք։ Դատարկ լսեցի, բայց ինձ համար դա կարևոր չի, թե ինչ ասվեց, կարևոր է այն, ինչ իրականում կա։ Իրականում կա այն, որ ոչինչ չի արվելու, պողպատե այսպես ձեռնոցներով։ Կարևոր չի նաև Հայաստանի Հանրապետության վեճառից եղավել քաղաքացու ձայնը օգտվել։ Ոչ, դրանք մանիպուլացված ձայներ են, դրանք մոլորված ձայներ են, դրանք մանիպուլացված ձայներ են։ 1.5% էք ստացել ձերը մոլորված չէր։ 1.5 դուք վստահ եք, որ հենց 1.5% հազար հավաքած, դե այն ինչ փաստացի կա։ Քանի տոկոս է դուք ստացել։ Մենք ստացել ենք 3։ 3% է ստացել, ինչի շնորհիվ, որ այս հերոստակայանում առավոտից 3-ը եղել է։ Մենք այս հերոստակայանում եղել ենք 3 անգամ, խոսել ենք ընդամենը 3 անգամ, միգուցե դուք եք եղել, ձեզ շատ լավ իշխող քաղաքական ուժի վերահսկողության տակ գտնվող մեդիան տրամադրել է ծածկույթ, եւ դուք երևացել եք շատ, բայց դա կարևոր չի։ Ես քիչ առաջ էի ստացի, դուք էլ հեղափոխության արդյունքում ձեր թիմը
հայտնվել է ազատության մեջ, որը չպետք է լիներ, որը չպետք է լիներ։ Լավ, ես ինչ ասեմ, այս մակարդակի խոսակցության մեջ չեմ ուզում մտնել, չպիտի լիներ բանման, մարդիկ ադրբեջանա-թուրքական տեսակետներ են հայտնում, որտեղ ադրբեջանցիները, թուրքերը և Կրեմլում նստածներն են։ Շատ ինչ հետաքրքիր, ադրբեջանցիներն 5% հավաքած քաղաքական ուժերի համար։ Ոչ, բայց ադրբեջանը մեծ 650,000 քաղաքացին ձեր համար ադրբեջանցի, եթե դուք հավատում եք, չէ, նայեք, դեմագոգիա մի զբաղվեք, եթե դուք հավատում եք, որ 650,000 ձայն օրինական, իսկական ձայներ են, որոնք փաստերը հենց հիմա դուրս են գալիս։ Տեսել եք այսօր առավոտյան փաստերը, քանի ձայն ում են տրվել, ինչպես ինչպեսին դրությունները են եղել։ Նույն քաղաքացիական պայմանագրի հաշվարկների արդյունքում 70 ձայն ավելացել է Հայաստան Դաշինքի օգտին, 900-ից ավել ձայն իմ քայլը ուսակցության օգտին։ Ընտրախախտումներ ես եղել եմ մեղամասերում, ես անցել եմ ամբողջ պրոցեսը։ Նախընտրական, դուք եղել եք բոլոր մեղամասերում։ Մենք ունեցել ենք բոլոր համագրերը, 90% ունեցել ենք մարդիկ, եւ լինելով Նիկոլ Փաշինյանի հենարաններից մեկը, դուք պիտի օբյեկտիվ լինեք։ Մենք առանձին քաղաքական Նիկոլ Փաշինյանի պաշտպանում եք, ասում եք մենք չենք եղել։ Քոչարյանի թեզն եք տանում։ Լուրջ եք ասում։ Դուք եկել եք այստեղ ֆանտաստիկ բաներ եք խոսում եւ կարծում եք, որ մարդը ասում եք թուրք, չէ, շահերը պաշտպանող ադրբեջանական, մի խոսեմ բարերը փոխում։ Ադրբեջանական շահերը պաշտպանող նույն բանն է։ Չէ, դուք ադրբեջանական տեսակետներ եք արտահայտում, ընդեմ Բևերի եւ ընդեմ Սասնաձռերի, որովհետեւ Կրեմլը, Ադրբեջանը եւ Թուրքիան են խոսում ծռերի դեմ։ Եկեք հարցին անդրադառնանք, հարց հնչեց, չեղավ պատասխան, դուք ո՞նց եք լիցքա ցափելու ստեղծված իրավիճակը, մենք պետք է գնանք ի վերջո հանրային համերաշխության, թե ոչ։ Հանրային համերաշխություն դավաճանական գծի հետ անհնար է։ Դուք ո՞նց եք պատկերացնում ձեր տարբերակը։ Մենք պատկերացնում ենք պայքարով իշխանությանը հեռացնելու արդյունքում։ Ես ասեմ ո՞նց են պատկերացնում։ Քաղաքական պայքարով, պետք չի ասել։ Ո՞նց էր Վազգեն Մանուկյանն էր պատկերացնում եւ փողոց անեց 2-3000 հոգի, նույնպես երբ իրենք էին պատկերացնում, փողոց անեցին մինչեւ 1000 հոգի մարդ, ու այդպես էլ պատկերացնում են, ընդամենը քաղաքական դաշտում, չգիտեմ, անկայուն իրավիճակ կարող պրոպագանդիստների, ես ուղղակի չեմ ուզում պատասխանել, իշխանական փաստացի պաստում են։ Այն հանգամանքը, որ երեք ձեր առաջնորդը գնաց, եւ Սիրախաղի մեջ մտավ, եւ Սիրախաղի մեջ մտավ, Սիրախաղի նախկին իշխանություններին ուժեր չեն ելել, եւ Սիրախաղի մեջ մտավ կապիտուլյանտի հետ, դա դեռ չի նշանակում, որ դուք առանձին ուժ եք, դա ցույց է տալիս ընդհանրապես, որ դուք սպասարկում եք իշխանության շահերը։ Դուք ասում եք, ես նոր եմ ասում, չի մասնակցել ընդամենը մի քանի քաղաքական ուժ, ովքեր սպասարկում էին Ռոբերտ Քոչարյանի ուսերցացում։ Այո, նույնիսկ բալիվը Սասնաձռերի այդ իրադարձությունները կազմակերպված էին Արցախի հարցը ժամանակավորապես հետաձգելու համար, ժամանակ շահելու համար Ռոբերտ Սերսարքսյանի կողմից։ Այսինքն դուք Ալիևին, այսինքն դուք հիմա Ալիևին եք հավատում, հղումանում, ներհայաստանյան իրադարձությունների վերլուծությունը դուք պատվիրակ ակում եք Ալիևին եւ նրան եք ցիտում, Ալիևի խոսքերը փաստ եք համարում, բան չունեմ ասելու։ Ես իրոք բան չունեմ ասելու։ Կողմերից եկող արձագանք, այս կարգի պրոպագանդայի հետ եւ սոթերի հետ դիջեն անկախ։ Մենք ձեր սպասարկա, ձեր հա, սպասարկող, ձեզ սպասարկող ուժերն են։ Ովքեր են մեզ սպասարկող ուժերը։ Ձեր սպասարկած ուժերն են, ասում։ Որ ուժերն են սպասարկում։ Մի հատ ասեք, որ ուժերն են սպասարկում։ Հստակ։ Մենք նախին իշխանություններին ենք սպասարկում։ Այդ է տանում ամեն իշխանություն, ցանկացած դրամաբանություն։ Ցանկացածը ո՞րն է կոնկրետ։ Մենք ձեր քաղաքական ուժեր։ Նորից եմ ասում, կարող եմ ասել վաղը, որ դուք նացիստական Գերմանիայի գործակալներ եք։ Սկսած Սասնաձռերից մինչև այսօր, երբ դուք չեք ընդունում այն ընտրությունների արդյունքները, որը փաստացի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձայնը, ու քաղաքացու ոչ թե 10-20%, դա քաղաքացու ձայնը չի, դա Կրեմլի ձայնն է, դա մանիպուլացված ձայն է, դա բացարձակ մեծամասնություն չի, չենք ընդունել Հայաստանում երբևէ ընտրությունները, ընտրությունները երբևէ Հայաստանում ազատ չեն եղել, այո, չէ, մենք ընդունում ենք, որ Հայաստանում եղել է բռնատիրություն, ընտրությունները մշտապես կերծվել են, ներառյալ այս ընտրությունները, այս ընտրություններն էլ չենք ընդունում եւ չենք ընդունելու այս ընտրությունները։ Որ դեպքում ներողություն Տիկին Խաչատյան, որ դեպքում էիք դուք ընդունելու, կանդրադառնանք նաեւ ձեր հարցին, ընդունելու այս ընտրությունների արդյունքները, ձեր հաղթանակի դեպքում, Քոչարյանի հաղթանակի դեպքում, որ դեպքում։ Երբ 3 կրեմլահապատակ ուժերը չմտնեին ազգային ժողով կամ ունենային ցածր տոկոս, բոլոր այն 3 կրեմլահապատակ ուժերը, որոնք մտել են արդեն ազգային ժողով, ովքեր պետք է մտնեին, ասում եմ, եթե նրանք չմտնեին կամ նրանք հավաքեին ցածր տոկոսով ձայներ եւ մտնեին, ով ասեք, բացի այդ 3 ուժերից կամ այդ 3 ուժերին գոնե հավասար կամ ավելի, մենք կհամարենք ընտրությունները ազնիվ եւ արդար։ Օրինակ դուք, օրինակ մեկը մենք, բայց ոչ միայն մենք։ Իսկ եթե մենք
դուք նույնպես, բայց որովհետև դուք լավ խաբեցիք ժողովրդին ներկայանալով որպես երրորդ, այսպես չեզոք ուժ, որպես արևմտամետ, Բևեռի բոլոր արևմտա արևմտյան հատվածին վերաբերող գաղափարները փախցրեցիք տարակ, մոդիֆիկացրեցիք։ Լուրջ եք ասում։ Ես ուղղակի շշում եմ, ես ձեզ ասեմ, ձեր ուժը ձեզ պիտի շատ բարձր գնահատի, որովհետև դուք բացահայտ ստելու բարձր կարողություն ունեք եւ դա առնում եք։ Մեր ուժը ինձ բարձր է գնահատում, որովհետև ես փաստացի բերում եմ փաստերը, այն ինչ ես չեմ բերում, դուք մեր կապարանոց ռոպագանդա եք իրականացում, բայց քանի որ շատ վստահ տոնով եք ասում, դա շատերը կարող են գնել եւ կարծում եմ ձեր ուժի համար դա շատ լավ գործիքի ֆունկցիա է կատարում։ Այո, ուժը թե մնացած ուժերը ապացուցեցին իրենց դիրքը, այո, Ռոբերտ Քոչյանի հանրահավաքը, որը վախացրեց ժողովրդին եւ ժողովուրդը ստիպված գնաց ընտրեց Նիկոլ Փաշինյանին, այո, ստիպված գնաց ընտրեց Նիկոլ Փաշինյանին, դրա պատճառով հանրապետության կուսակցությունը ներկայացված չեղավ ազգային ժողովում, իսկ թեկուս այս պահին արդեն իսկ գրանցված տոկոսներով մեր ուժը ծեր ուժը իր դիրքերը ապացուցել։ Այո, մեկ րոպեով չհեղափոխության օրերին մի օր Արամ Սարգսյանի աշխատասենյակում է ես, այնտեղ էր նաև իրենց գերաստղ Արտակ Զեյնալյանը, եւ խոսք գնաց պատիժների մասին, թե իշխանությունը վերցնելուց հետո արդեն չհեղափոխական, այն ժամանակ կարծում էինք, թե հեղափոխական ուժերը ինչ պիտի անեն, եւ պատկերացրեք, որ իմ մեջ եւ Արամի եւ Արտակի մեջ շատ լուրջ բանավեճ գնաց, որտեւ ես ասում եի պիտի լինի իսկապես երկաթե բռունցք, պիտի կանչվեն լուրջ պատասխանատվության, եւ Արամ Սարգսյանը եւ Արտակ Զեյնալյանը հասարապես Արտակ Զեյնալյանը կատաղի դիմադրություն ցույց տվեցին, ասելով որ ոչ, պետք է լինի հանդուրժողականություն եւ այլն եւ այլն։ Այսօր այդ մարդիկ սատարում են պողպատե։ Այո, մենք հանդուրժողականություն, դուք հանդուրժեցիք Սերսարսյանին, դուք հանդուրժեցիք Ռոբերտ Քոչարյանին, դրա համար այսօր իրենք պարլամենտում են։ Շնորհակալություն ձեզ ճակերտների մեջ։ Դուք եք Սերսարսյանի համար։ Սերսարսյանի ժամանակը ծիկեցի, ռեժիմը ծիկեցի, մեկ երրորդ սուտ ժամկետ բերեիք, ձեզ կազմակերպված սասնացրեիք։ Այս հիմարությունները ես չեմ կարող լսել ուղղակի, որովհետեւ կոռեկտության մեջ մնաց։ Թեզերը հարգելի մասնակիցներ, թեզերը անընդունելի են, բանավեճի կանոնները թեզերը անընդունելի են, թեզերը անընդունելի են, ես խնդրում եմ մեղադրանքները հիմնավորվածներ կայացնել, ու բոլորը դա մենք պատերազմ ենք հետաձգել, պատերազմ ենք հետաձգել, եւ ժամանակը մտցել է, եւ Սերսարսյանի պրոյեկտով դուք չեիք ուզում Սերսարսյանին հեռացնել, չեիք ուզում Սերսարսյանին հեռացնել իշխանությունից, դուք ստում եք ժողովրդին, դուք եք ստում, մենք իմանալ ստացում ենք, ժամանակ եք ձգում, լսեք, դուք եթե ձեր ձայնով արագ արագ խոսում եք, դա դեռ չի դառնում համոզիչ, դա դեռ չի դառնում համոզիչ, հասկանում եք, մենք պատերազմ ենք հետաձգել, որովհետև եթե չլիներ դա, պատերազմը կլիներ ավելի շուտ եւ դավաճանությունը տեղի կունենար ավելի շուտ։ Մենք ժամանակ տվեցինք եւ Նիկոլ անպայման, անպայման ձեր սիրելի Ալիևը, ձեր սիրելի, ոչ, մենք մեղադրում ենք պատերազմի կանխամտածված պարտվելու համար Նիկոլ Փաշինյանին, իսկ մեր տված ժամանակը Փաշինյանին, Փաշինյանը մսխեց, փոխանակ պատրաստվելու պատրաստվեց պարտության։ Լավ, հիմա եղել են ընտրությունները, այնինչ կա փաստ է, դրա հետ կհաշտվեն քաղաքական ուժերը, թե ոչ թող իրենք որոշեն, ինչ է լինելու սրանից հետո։ Մենք արդյոք հաղթահարել ենք նոյեմբերի 9-ից որոշ քաղաքական ուժերի եւ նաեւ բելուցաբանների պնդումները, որ մենք ունենք ճգնաժամ, լուծված է այդ ճգնաժամը թե ոչ, եւ ինչպես ենք առաջ գնալու, որն է ձեր ապագայի պլանը։ Եւ դուք ինչ եք առաջարկում քաղաքացիներին։ Ճգնաժամը մասամբ լուծված է, մենք ի սկզբանե ասել ենք, որ արտահերթ ընտրությունները, արտահերթ խորհրդարանական ընտրությունները այդ ճգնաժամը կլուծեն։ Հայոց ճգնաժամը լուծած է, ցավոք սրտի ազգային ժողովում այնպիսի քաղաքական ուժեր հայտնվեցին, որ անընդհատ ճգնաժամային պրոցեսներ են ներքաղաքական պահելու, եւ դրա արդյունքում լինելու է այս ներքաղաքական վիճակը։ Սպասենք, տեսնենք ինչ կլինի, եւ դրա համար երեք պարոն Սարգսյանն ասեց, որ ազգային ժողովում պետք է լեզու գտնել քաղաքական ուժերը եւ հանուն Հայաստանի Հանրապետության փորձեն աշխատել։ Շնորհակալություն։ Ճգնաժամը միայն նոր է սկսվում, նոր ճգնաժամային։ Ասեմ, նոր ճգնաժամային փուլ է սկսվում, սկսվում է նրանով, որ մարդիկ չեն հասկանում Փաշինյանի քվեարկածները մասնավորապես, մեծ մասը նրանց չի գիտակցում, որ իրենք մանդատ են տվել գնալու եւ իրականացնելու մի բան, որը մեզ զրկելու է պատմական որևէ հավակնությունից մեր իրավական տարածքների նկատմամբ, կապիտուլյացիոն երկրորդ փաստաթուղթը ստորագրվելու, այն կոչվելու է բավական գեղեցիկ անունով դելիմիտացիայի եւ դեմարկացիայի մասին փաստաթուղթ կամ այսպիսի մի ձևակերպում, տրվելու է նաեւ Զանգեզուրի միջանցք մեկ այլ
գեղեցիկ ձևակերպման տակ, մենք արդեն դրա դրսևորումները տեսնում ենք, դա կոմունիկացիոն ճանապարհն է, անցումային ճանապարհն է, չգիտեմ ինչ գեղեցիկ անուն ասես կկպցնեն, բայց միջանցք են տալու, դրանով Հայաստանի կործանման այսպես գործում կամ դագաղին վերջին մեխն է խփվելու այն մուրճով, որը այս մարդը թափահարում էր վերջին շրջանում, և դա հարուցելու է շատ ավելի մեծ ճգնաժամ։ Այս մարդը գնալու է, եւ քաղաքացիների ձայն են տվել, դա չհասկանում։ Իհարկե, անպայմանորեն։ Կարծում եք, բոլոր քաղաքացիները ամեն ինչ միշտ հասկանում են։ Ես ձեզ եմ հարցնում։ Ես կարծում եմ, որ քաղաքացիների մի մասը դա չհասկանալով ձայն է տվել, ես կարծում եմ, եթե հստակ բոլորը պատկերացնեին, թե ինչ է տեղի ունենալու իրենց քվեարկության արդյունքում հոգուտ ռեժիմի, ապա գերակշիռ մասը, առնվազն գերակշիռ մասը չէր գնա եւ չէր քվեարկի, բայց քանի որ ամբողջ տեղեկատվական դաշտը գտնվում էր մանիպուլյացիաների տակ, ուղղորդվում էր հստակ կենտրոնից, այդ թվում նաև էս ամբողջ օպերացիան իրականացվում էր Կրեմլից, որպիսի թե իշխանությունը, թե ընդդիմությունը, այսպես կոչված, ենթարկվեն իրենց, ապա այո, մարդիկ ապակով նորոշվեցին, մարդիկ նաև, ես համաձայն եմ գործընկերոջ հետ, տեսնելով Քոչարյանի բազմամարդ հարավակը, որը նույնպես կարծում եմ մոսկովյան օպերացիա էր Փաշինյանին սատարելու, դա տեսնելով գնացին եւ անգամ չկողմնորոշվածները քվեարկեցին հակառակ պարագայում, թե իրենք եւ թե մենք Եվ թե մնացած ուժերը, որոնք չանցան խորհրդարանք, ունենային շատ ավելի շատ ձայներ, որովհետև այնուամենայնիվ իրենք օրինակ հանդես են գալիս այն դաշտում, որը մենք ենք ըստեյության ձևավորել, դա արևմուտքի հետ գործընկերության եւ առավել խորը դաշնակցության կամ իսկական դաշնակցության հիմնադրման դաշտն է, եւ այդ դաշտը ըստեյության չեր տրողվի, որը տրողվեց իշխանության կողմից հատուկ երկու հանրահավաքի արդյունքում։ Երկու օր։ Ամեն դեպքում այդ երկուսն էլ կազմակերպված էին Մոսկվայից եւ ուղղորդված էին Փաշինյանին առաջին տեղ տալու, Քոչարյանին երկրորդ տեղ տալու։ Ինչու է Մոսկվան շահագրգռված, որպեսզի Փաշինյանը լինի առայժմ իշխանություն, որովհետեւ դեռևս անմաքուր գործեր կան անելու, ինչպես ասացի, դեմարկացիա, դելիմիտացիա, որով Արցախը փաստացիորեն եւ իրավականորեն հանձնվելու է այլևս առհավետ Ադրբեջանին, Հայաստանից նոր տարածքներ են կտրվելու Սյունիքից, Արագածոտնից եւ այլն, եւ այդ գործը անելուց հետո նոր Մոսկվան կհեռացնի Փաշինյանին եւ նրա տեղը ճակերտների մեջ, այսպես կոչված սպիտակ էջից, սպիտակ թղթից կտեղադրի Քոչարյանին։ Քոչարյանը պահեստային տարբերակ է։ Սա լավ պլանավորված օպերացիա էր, եւ այդ օպերացիան հաջողացրեցին Հայաստանում հանրային հասարակական կարծիքը մանիպուլացնելու միջոցով, այնպես որ որևէ մեկը իրականում չի քվեարկել Փաշինյանի օկտին, մարդիկ քվեարկել են իրենց վախերի դեմ, քվեարկել են նաեւ ռոպագանդայի ազդեցության տակ, այնպես որ պիտի հասկանանք, որ այս քվեարկությունը ամենևին չի արտահայտում ժողովրդի կամքը։ Քվեարկությունը դեռ ընդրություն չէ։ Տիկին Խաչատյան չենք նշլեմացնում քաղաքացու իր քվեով ինչ որ բան փոխելու հավատամքը, այս կերպ, եթե մենք ասում ենք, որ սա կառավարված է եղել։ Տեսեք, ես մասամբ համաձայն եմ, բայց մասամբ չէ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այո գնաց ընտրեց Փաշինյանին, եւ նաեւ ես այս արդյունքը, այս ելքը այս աշճանի չէ, հա, բայց ի սկզբանե կանխատեսում էի, որովհետեւ եթե լիներ նախորդ իշխանությունների օրոք այնինչ եղավ, հա, ամսի 9-ի թղթի ստորագրումը փողոցում կլինեին, չգիտեմ ինչեր կլինեին, այո, հնարավոր չէր լինի նաև քաղաքացական պատերազմը կանխել, բայց այդ լեգիտիմությունը, այդ մանդատը, որ տալիս է քաղաքացին ցանկացած իշխանության, փաստորեն այս անգամ ես ինքս տեսնելով հասկացա, որ դա շատ հզոր բան է, ու փողոց դուրս եկող պատերազմից հետո այն ինչ պետք է աներ, այն ինչ կարար աներ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, չարեց, որովհետև իր քվեով ընտրված իշխանություն էր, եւ դրանից հետո այդ ամենը տեսնելուց հետո ես գրեթե վստահ էի, որ լինելու է նաև այս արդյունքը, բայց ինչպես մեր գործընկերը նշեց, տոկոսային առումով պատկերացումս այլ էր, ու ես նորից եմ ասում, ամեն ինչ փոխվեց վերջին հանրահավաքի Ռոբերտ Քոչյանի դրոնով կառավարվող հանրահավաքի արդյունքում, թե որտեղ քանի հոգի կանգնի ու Արցախից վերած ժողովրդի, այո, ես ասում եմ Արցախից վերած ժողովրդի, որովհետև իրանք այնքան խելք չունեն, որ նկարվում ու գցում էին ինտերնետներ, որտեղ ներկայ Ստեփանակերտի քաղաքապետը, փող քաղաքապետ, ավականու անդամներ, ամբողջ աշխատակազմը օրինակ է, այդ մեկն եմ օրինակ բերում, Ստեփանակերտի քաղաքապետարանի, այդպես շարունակ, նույնիսկ ես այդ օրը կապանում էի եւ ճանապարհին իրենց ավտոբուսներից էր վնասվել, այդ բերած ժողովրդով վախի զգացողություն ստեղծեց Հայաստանի Հանրապետության քաղաքացու մոտ, ով արդեն, հա, ինչ որ տոկոսը, դա վստահաբար 50-քանի տոկոսից Փաշինյանի մեծ մասը չէր, այդտեղ 10-15 տոկոսներ, որը գնաց մեզանից, մեր տարբեր ուժերից, մեր ընտրողներից, ու ընտրեց Փաշինյանին։ Շնորհակալ եմ, մենք ավարտեցինք։ Ես
Չեմ հավելում։ Մեկ վայրկյան ժամանակ ունեք։ Լեգիտիմությունը չի որոշվում այս իրավիճակով, որովհետև պարտված որևէ ղեկավար մարդկության պատմության մեջ չի կարող լինել լեգիտիմ մեկ, եւ հիշեցնեմ, որ Ադոլֆ Հիտլերը նույնպես ընտրվեց լեգիտիմ ճանապարով առաջին անգամ, եւ հետո տեսանք, թե ինչի վերածվեց եւ ինչ արեց։ Այնպես որ ժողովրդի քվեարկությունը դեռևս չի լեգիտիմացնում լիդերին, հատկապես արդեն ի սկզբանե պարտված կապիտուլյացիա ստորագրած եւ երկիրը վճռականորեն դեպի կործանում տանող ժողովրդին, ասացի Հիտլերին էլ ընտրեցին։ Երկրորդ անգամ Վերջ, շնորհակալ եմ։ Այսքաններ, կհանդիպենք։